Չեմ նայել բյուջեն։ Ինչո՞ւ քաղաքապետեք եղել։ Նախկինում իսկ պետ ծախսերը ուրճացված։ Չեմ նայել բյուջեն, այս տարվա նախագիծը նորեմ նայել, չեմ մասնակցել որևէ քննարկմանը, չեմ կարող որևէ գնահատական տալ։ Իսկ պարոն Մարությանին որպես խորհրդական խորհուրդ տվել եք կապված բյուջեի հետ, ծախսերի հետ։ Տարբեր հարցերով քննարկում եղել է, բայց կոնկրետ այդ ուղղությամբ քննարկում չեմ ունեցել։ Դուք գտնում եք, որ Տարոն Մարգարյանի օրոք ծախսերն ուղղացված են եղել։ Ամեն ինչ համեմատության մեջ է։ Ամեն գնահատական պիտի ունենա իր հիմնավորումը։ Հիմա նոր հիմնավորումներին ես ծանոթ չեմ։ Այ տրանսպորտի գծով ծախսերը նվազել են 1 միլիարդ 920 միլիոն դրամով։ Վերելակային տնտեսության մասով 78 միլիոն դրամով։ Ծախսային հոդվածները կանանչ տարածքների հիմնման ու պահպանման հասով նվազել են 576 միլիարդ դրամով։ Սա ո՞նց է գնահատվում։ Փող քաղաքապետը տվել է բարձրանումներ, կարծում եմ բավարարվեք այդքանով։ Փող քաղաքապետը նաև ես ծանոթանամ ամբողջությամբ նախագծին, նոր կունենամ իմ անձնական կարծիքը։ Ըստ ձեզ Երևանցուն ամենահուզող խնդիրը այսօր ո՞րն է, որ պետք է լուծի նոր իշխանությունը։ Ու դուք հենց այդ հարցով խորհուրդ կտաք ո՞նց։ Միշտ եղել եմ այդ կարծիքին, հիմա էլ։ 3 խոշորագույն պրոբլեմ։ Տրանսպորտ, բնակֆոնդ, բնակֆոնդի պահպանում, կենսականորեն անհետացելի անհրաժեշտ խնդիրը ծառանալու է շուտով շատ իր բոլոր բարդություններով։ Բնակֆոնդի համատեքստում առաջնային, նույնիսկ ասեի տրանսպորտից ավելի կենսականորեն անհրաժեշտ վերելակային տնտեսության արդիականացումը, ամբողջովին վերազինում, վերափոխումը։ Հիմա բան Արեան, փաստացի նոր իշխանությունը հնին մեղադրում է այդ ձեր նշած ոլորտներում ուրճացված ծախսեր նախկինում անելու մեջ։ Բերեք, ոչ մեկի գնահատականին ես գնահատական չավելացնեմ, հա։ Բայց դուք եղել եք փոխքաղաքապետ, առաջին տեղակալ եւ երկարաժարվում, չեմ խուսափում, չեմ մոռացել, չեմ ուրանում, ով եմ եղել, ինչ եմ եղել։ Ոչինչ չեմ խուսափում, հիշողությունս էլ չի խամրել։ Հիմա, քանի որ ձեր հիշողությունը լավ պահպանված է, ծախսերը իսկապես ուրճացված են եղել Տարոն Մարգարյանի։ Ինչի համար ուրճացված։ Վերելակի։ Վերելակի։ Քիչ են եղել նույնիսկ, քիչ են եղել։ Դրանք ընդհանեն ընթացիկ նորոգման ծախսեր են եղել, խիստ հրատապ անհետացելի նորոգման կարիք ունեցող վերելակները վթարներից զերծ պահելու համար։